Ինգեր քարից պարոն Սաղաթելյան նաեւ առաջ քաղաքական իշխանությունը խոսում էր 25-30% մասին, որ իրենք այդքան ձայն ունեն։ Գիտեք, Փաշինյանը վերջերս ասաց, որ հավաքնում են 60% ձայն հավաքել։ Ինչպես է այսքան, ինչի է փոխվում այսքան իրենց այդ լավատեսությունը, որտեղից է սնվում, եւ ինչու են այդպես, երբ առաջնախին մասին 25-30% ձայն են, հիմա գնալով այդ թիվը ավելանում է։ Տեսեք, այս մարդը իրականությունից կտրված է եւ իրական իրավիճակը չի պատկերացնում, դա հերթական պոպուլիստական իր թմին աջակիցներին այսպես ասած դուխ տալու ինչ որ հնարք է։ Մենք լավ հասկանում ենք, բացառում ենք, որ ինքը կարողանա իշխանություն ձևավորել, դա վիրավորանք է նաեւ մեր հասարակության և մեր ժողովրդի։ Իսկ այս իրավիճակում, այսքանից հետո հայ մարդը ինչի պետք է այս դավաճանին քվետը, ընդ որում 60%։ Այո, մեր հասարակության մեջ կան դեռ մոլորվածներ, կան խաբվածներ, կան մարդիկ, որ դեռ հավատում են այս դավաճանին, բայց դրանց տոկոսը շատ չնչին է, չի կարող դա լինել 25-30 ու ավելի մասում։ Ու հավատացած եղեք, որ մինչև ընտրություններ, այն որ ասել ենք մինչև քոքը մաշեցնելու ենք, այո, մաշեցնելու ենք, մտնելու ենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու տուն, բացատրելու ենք պահի լրջությունը, մեր երկրին առջև կանգնած մարտահրավերներն ու սպառնալիքները, խոսելու ենք մեր հայրենակիցների հետ և մաշեցնելու ենք։ Հետևաբար, նաև դուք տեսել եք վերջին մեկ շաբաթվա ընթացքում Հայաստան Դաշինքի այցերը մարզեր, օրից օր, րոպե-րոպե մեր աճող ռեյտինգը, մենք դա տեսնում ենք ամենօրյա մեր շտաբների, մեր ակտիվ հանդիպումների ընթացքում, տեսնում եք նաև օրական քանի հանդիպումներ են ունենում Դաշինքի ղեկավարները, ինչպիսի լեկլեցում դալիչներում։ Մինչև ընտրության օրը ըստ էության իշխանությունը սպառված է դնում։